Վենուս կահույքի եւ էլեկտրատեխնիկայի խանութ 077 581 777։ Խոյեր։ Վաղ առավոտյան կզգաս, որ բոլոր պարտականությունները քեզ վրա են թափվել, մի վախեցիր, դու ուժ ունես հաղթահարելու։ Ցուլեր։ Մտածիր քո ֆինանսական ապագայի մասին, կարող ես հանդիպել մի մարդու, ով կփոխի քո պատկերացումները փողի կամ հաջողության մասին։ Մի վախեցիր փորձել նոր բան, շանսերը 10-ից 7 են։ Երկվորյակներ։ Խառնաշփոթ օր է, բայց դու դրա մեջ ապրում ես ինչպես ձուկը ջրում։ Զրույցներից մեկը կարող է վերածվել կարևոր հնարավորության, հատկապես առցանց կապերի մեջ։ Խեցգետիններ։ Սրտի խորքում պահածդ հարցերը այսօր կարող են բարձրաձայնվել։ Լավ օր է սիրային հաշտեցման, ներողություն խնդրելու կամ պարզապես ջերմություն տալու համար։ Առյուծներ։ Դու կենտրոնում կլինես, բայց փորձիր մի քիչ շանս տալ կողքից լսելու մյուսներին։ Օրը հարմար է համագործակցությունների համար, կարող ես նույնիսկ մի փոքր առաջարկ ստանալ։ Կույսեր։ Քո պլանները կշփոթվեն, բայց արդյունքում ամեն ինչ կդասավորվի ավելի լավ, քան պատկերացնում էիր, վստահիր ընթացքին։ Կշեռքներ։ Հարաբերությունները կարող են պարզվել լավ կամ վատ առումով։ Սպասիր պարզ ուղիղ խոսակցությունների, հիշիր, ազնվությունը այսօր դառնում է ուժ, ոչ թե խոցելիություն։ Կարիճներ։ Ճշմարտություններ են բացահայտվելու, որքան դու փնտրելու ես պատասխաններ, այնքան դրանք գալու են, գուցե ոչ այնպես, ինչպես ուզում ես։ Երեկոն հարմար է մենակ մնալու համար։ Աղեղնավորներ։ Ապրիր օրը որպես արկած, նոր ծանոթությունը կարող է բերել նոր աշխատանք կամ նոր սեր։ Աչքերդ բաց պահիր, ոչ բոլոր նվերներն են փաթեթավորված։ Այծեղջյուրներ։ Դու սովոր ես վերահսկել ամեն ինչ, բայց այսօրը ցույց կտա, որ երբեմն պետք է պարզապես վստահել հոսքին։ Կարող ես ստանալ առաջարկ, որը կփոխի մոտեցումներդ կյանքի նկատմամբ։ Ջրհոսներ։ Տեղի կունենա մի զրույց, որը վաղուց ձգձգվում էր։ Այժմ ժամանակն է լուծելու հին խնդիրները։ Ձկներ։ Երազանքները իրականանալու են, եթե համարձակվես առաջին քայլը անել հենց այսօր։ Այսօր ուժեղ է ստեղծագործական պոռթկումների համար։ Թե ինչ մաղթում ենք հաճելի օր, մնացեք Օրագիր Նյուզի հետ։